կաթողիկոսի հետ լուսանկար էր հրապարակում, ասում էր սա բացառիկ դեպք է, մասնակցում էր, հա, միջոցառումներին։ Հիմա այսինքն այս խնդիրը նոր սկսեց հուզել, եթե իսկապես նման խնդիր կա, նոր իշխանությունները Դե բնականաբար հանգամանքներ են ի հայտ եկել եւ նաեւ այդ հարցադրումը, որը արվել է կաթողիկոսի վերաբերյալ, դրանք հանգամանքների բերումով են ի հայտ եկել եւ երբ որ նոր հանգամանքներ են երևան գալիս, ապա նորից եմ այն տեղեկությունները, որոնք պտտվում են օդում։ Ես կարծում եմ մենք արդեն սպառել ենք բոլոր թեմաները։ Հարց ունեմ, պարոն Խանդանյան։ Վարչապետի աշխատակազմը, որ Նիկոլ Փաշինյանի մասնակցության դրվագով ֆինանսավորում է, կրթվել է նորաձև է շարժմանը, գաղտնի է պահում, թե որքան է ֆինանսավորում։ Դուք սա արդյոք որպես ժողովրդավար Ասած տեղեկատվությանը չեմ տիրապետում, հիմա ձեր արած պնդումի հիման վրա չեմ ուզի պատասխան տալ։ Ուսումնասիրեմ, թե ինչ։ Գրավոր հարցում են, կներեք, գրավոր հարցում են ուղարկել, ասել եմ ինչքան է կա տրամադրում այդ միջոցառմանը, որին Նիկոլ Փաշինյանը մասնակցում է, ասում են, որ դա համարվում է պետական գաղտնիք։ Սա խնդրահարույց համարում եք, թե ոչ։ Ես կարող եմ ենթադրություն անել, որ այդ ծախսերը միմիայն կապված են այն ծախսերի հետ, որոնք օրինակ անվտանգությանն են վերաբերվում, օրինակ պետական պահպանության ծառայության հետ կապված ծախսեր, որը օբյեկտիվորեն պետք է, հաշվի առնելով, որ վարչապետն է մասնակցում այդ միջոցառումներին, պետք է արվեն, գուցե դրա բերումով, բայց ավելին չեմ կարող ասել, որովհետև թեմային չեմ տիրապետում։ Աշխատակազմից անհատներ կան, ովքեր մասնակցում են նկարահանող Ես ճիշտն ասած չգիտեմ դա ինչ միջոցներով է արվում եւ արդյոք կառավարության։ Ես ձեզ խորհուրդ կտամ հետևել հարցմանը եւ շարունակել ուսումնասիրությունը, ես էլ իմ կողմից կշարունակեմ։